Սիրում եւ գնահատում եք ամեն ինչի մեջ ճաշակ եւ որակ։ Գնահատեք կերամամարացին, դիզայնի լայն ընտրանի, դասականից մինչև էկզոտիկ, էսթետիկ որակ։ Աստորեն աղբեր ջան, ռոմանդի գուժինի համար համապատասխան շորեն դրել ես զոր գործը, ուրեմն պտի մտնես դերիտ նեջ աստխու ջան ու դեն շջոնիս աղթերիս։ Ռոզա ջան, հո իմ սրդի տիրական, իմ երազանքների թագուհի, ես սիրում եմ քեզ, հայցում եմ քո ներողամդությունը ու կարեկցանքը։ Չէ, արա, դուֆտա բանա աղբեր ջան, չեղավ։ Ջոգում ես կնիկ ջան, ես կյանքը կարուսել աղբեր ջան, եթե սխալ տեղի չար, կյանքի հոսքից թռնում ես դուրս, ընենց որ, արի կլնի այդ մուդիլով կեքը թարգի, նորման հալալ մարդավարի իրարե դաբրենք, ու այդ ես կեզ եմ ասում, ես եմ ասում է, ես կյանքից ջոգող, փորձով ու գրուզով տղեն, ու իմ ասած է, քո համար պտի ասնաբանեմ աղբեր ջան, մա, չէ, ես էր շատ թունդար ռոզի համար։ Սիրելիս, խնդրում եմ, խնդրում եմ ներիր ինձ, ներողամիտ գտնվիր իմ հանդեպ, քո ասպետը հասկացել է իր սխալները, խնդրում եմ, դաժան մի եղիր իմ հանդեպ, աղբեր ջան, որպեդև ես սիրում եմ քեզ, որպես այդ բանը, Ռուսլանը Լյուդմիլային, ինչպես Անուշը Սարոյին, ինչպես բանը, Ռոմեոն Ջուլիետին, ո, սիրում եմ քեզ սիրելիս։ Նա, եսի բապշետը ռոզի դուրը կգա։ Բայց ես դերը մեր վրով չի աղբեր ջան, մեջ ինչ-որ չմոյական մոմենտներ կա, չդզեց։
Ես ինչ էլ հավեսով սեղան ենք գցել։ Սպասի, ես սեղանը հաստատ ճպելն ա Ռոզի պատվին գցել, որ բարեշ են դրաղմել ինձ ասեց, մեր տում չգաս։ Բայց ինչ հայ իմանալու եկել եմ, թե չէ, ես ես թխվասկը կուտեմ, կգնամ սենյակս, կգնեմ, ոչ մի բան էլ չի իմանա։ Բայց որ կաս հասնես տանդեմը, մի հատ զանգի, որ ես պատրաստվեմ։ Կգաս կիմանաս ինչին պատրաստվեմ։ Նե։ Ալո։ Բարի երեկո, Կարին եմ, ճան։ Մարգոնա, կնյազի տաս ընկերույին։ Կնյազը տանը չի, եթե դա քեզ հետաքրքրում, այնպես որ հաջողություն։ Սպասի մի րոպե։ Քո շահերից ա բխում, որ հեռախոսը չանջատես ու ինձ լսես մինչև վերջ։ Դու կարող ես հասկանալ, որ ես քո խաղերը խաղալու ցանկություն չունեմ, այնպես որ ստեսցուն ասում եմ։ Հա, ճիշտ է, ես բոլորովին մոռացել էի, որ դու հիմա քո ամուր ժամանակը արտակի հետ ես անցկացնում։ Հետաքրքիր ա, կնյազը գիտի դրա մասին։ Դու ինձ հետևում ես։ Այո, հետևում եմ, ու եթե քեզ մնացած բոլոր մանրամասները հետաքրքրում են, ապա կես ժամից արի իմ տուն։ Հակառակ դեպքում ես այն ամբողջ ինֆորմացիան, որ ունեմ, կտրամադրեմ կնյազին։ Ալո։ Ալո։ Հանրաժեշտ է, քեզ է ձեր տանը գարցեմ այդ։ Դա ավելի հաճախ։ Ես մի ժամով դուրս եմ գալիս, գործեր ունեմ։ Բայց ես ժամին ուր ես գնում, Կարինե ջան։ Մամ, դա կարևոր չէ, հետո կասեմ, լավ։ Բա որ կնյազը հարցնի, թե որտեղ ես, ես ինչ ասեմ։ Մամ ջան, դժվար թե կնյազը հարցնի, թե ես որտեղ եմ։ Ինքը վաղուց արդեն չի հետաքրքրվում, թե ես ուր եմ գնում։ Կարինե ջան, այ բալա ջան։ Նստի։ Նստի, անթարամ, նստի։ Տեսնում ես աղջիկը լավային վիճակում։ Անթարան, Կարինե ու կնյազի հարաբերությունները վաղուց է սրված։ Արդեն երկար ժամանակ է, Գարսեվան, ինչի դու չգիտեր այդ մասը։ Գիտեի, գիտեի, ու քույր չեմ տեսնում, բայց դու իմ սկզբունքները գիտես։ Ես իմ երեխաների անձնական կյանքին չեմ խառնվում, եթե իհարկե դրա անհրաժեշտությունը չի զգացվում։ Արդեն կա դրա անհրաժեշտությունը, ու ժամանակն է, որ խառնվես։ Ու այս հարցում ամենագլխավոր մեղավորը կնյազն է, ես Կարինեին չեմ մեղադրում։ Սպասի, անթարամ, կնյազը որևէ բանով վիրավոր է, դա իր կնոջը։ Տղամարդու ամենամեծ վիրավորանքը կնոջ հանդեպ, այդ անտարբերությունն է, իսկ քո տղան կարողանում անտարբեր լինել։ Լավ, կգա, ես նրա հետ կխոսեմ։ Ինչ պիտի խոսես։ Այ որ մի հատ երեխա ունեն այն, բոլոր խնդիրները կկարգավորվեն։ Ինչ մասնագետի մոտ ասես չգնացին, ոչ մեկը մի հստակ պատասխան չտվեց։ Լավ, բայց ի՞նչ անենք, անթարամ ջան, լսի, գուցե ուղարկենք արտասահման հետազոտվելու, հա։ Կարնեն կգնա, բայց կնյազը արդեն հաշտվել ա երեխա չունենալու մտքին, դրա համար էլ էսպես լարված է։ Լավ, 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 մի հուզմի, ամեն բան լավ կլինի, անթարամ ջան, հայ կտեսնես։ Thank you.
Հա, հասկանաս։ Հա, արդեն եկել եմ։ Դրան մոտ եմ, արդեն ներս եմ մտնում։ Ասկանաս, ասկանաս, ասկանաս։ Իսկ ես ստեր եմ մեր եմ ճանիտ։ Սգացի, շատ շնորակալություն, այս խնդրում եմ, այդ երաշտությունը անջատիր, գլուխը սավում է, համել գիտես, որ ես նման երկեր չեմ սիրում։ Ես երկ չի, ես մի հատ կյանքի փիլիսոփայությունը, բայց եթե ուզում ես, կանջալ եմ։ Արի աղբերջան, Ռոզա ջան, ուզում եմ քեզ ասեմ, որ մենք այսօր լրիվ մենակ ենք։ Ու ինչ դրանից։ Հեչ, առանձնապես ոչ մի բան, ուղղակի ասում խոսում ենք։ Հա, ոնց ա ցավը տանեմ, սեղանի դիզայնը դուրդ գալիս ա, ես եմ արել։ Ոչինչ, ված չէ, գիտես, բայց կներես, ես չեմ եկել, որ քո դիզայներական ընդունակությունները քննարկենք, այլ եկել եմ, որ խոսենք։ Ու կխոսենք, ցավը տանեմ, կխոսենք, ու ես ինդին միջավայրը կոգնի, որ մենք իրար լավ հասկանանք։ Հոբա, հոբա։ Ես եմ ելակ, է? Ես անդարամն էլ, ինչ անհամ բար էլ լի, կետա կարնիկ բերի խոպ, նենց էլ արև թուլ սորավ, բայց ոչ ինչ, ալասպաս, ես անգոհարի համար մեզ մե համով պտուղ կսարք է, ուտի, հետո իր հետ կխոսեն ես, ալասպաս, Ալեց կաշի ջալը։ Ռոզա ջան, այսօրվա իմ խոսքը ես ուզում եմ սկսեմ մի հատ հին տաջիկական ասացվածքով։ Ուրեմս, մի հատ սեղանի շուրջ նստած առնում մի հատ սիրահար զույգ, իրանց դիմասն էլ նստած են սերը ու բաժանումը։ Ես բաժանումը մոդիկանումը սիրուն ասմա արի գրազ գանք, ես սրանց իրարից բաժանեմ, սեր ասմա հելը մի ռոպե աղբեր ջան, մի ռոպե։ Ես մի հատ գնամ իրանց մոտ, հետ կամ, հետո դու ինչքան կարաս իրանց բաժանի։ Ես սերը գնում մտնում ա սրանց մեջ, դուրս ա գալիս ու հեռուից նայում ա, թե ոնց ա ես սիրահար զույգերի աչքերի մեջ սիրո կրակը վառվում, հետո մոդիկանում ա բաժանմանը, ասում ա դե եթե կարաս, հիմա իրանց բաժանի։ Ես բաժանումը սենց նայում ասում ա, չեմ գարա, որովհետև դու քո հանելիքը արդեն արեցիր, ես գնամ, հետո կգամ։ Ասկանաս, շատ ռոմանտիկ պատմություն էր, գիտես, բայց
Բայց երբեք մտքովս չէր ասնի, որ դու կարող ես նման բան պատմել գիտես։ Ես դեռ չեմ վերջացրել, քնիկ ջան։ Հա։ Հա։ Ես բաժակով ես ուզում եմ խմել մեր սիրո կենացը։ Էհ, ասկանաս։ Մեր սերն արդեն մարել է։ Չէ, ցավը տանեմ, չի մարել։ Ինքս տերանք միտե պախկվել է հերուց մեզանայում։ Ցավը տանեմ, ես գիտեմ, որ ես շատ զզվելի, գրեիկ, անդանելի մարդ եմ, գիտեմ։ Բայց դու ինձանից չպտի նեղանաս, ու պտի համակերպվես դրա հետ, ասեմ ինչի։ Ինչի։ Որովհետև ցավը տանեմ, ես աշխարի վրա ես ամենաշատը քեզ եմ սիրում ու առանց քեզ կյանք չունեմ։ Գյաջն եմ, թե սուտ եմ ասում։ Ռոզա ջան, ինչ շանս դու, ցավը տանեմ։ Ես քեզ չեմ կարող խոստանամ, որ գարսոյի նման կսկսեմ կուլտուրական խոսալ, բայց քո հանդեպ կփոխվեմ։ Չասեմ, ասկանաս։ Դե լավ։ Մի շանս էլ եմ տալիս քեզ, բայց լավ իմացիր։ Եթե հանկարծ մի անգամ թեկուս առաջվա նման գրեհիկ պահես քեզ իմ հանդեպ, քեզ էլ ոչ ներում կլինի, ոչ բեկում։ Դու պրոբլեմ չունես, ցավը տանեմ։ Ոնց որ ասում ա, կաշխատենք արդարացնել մեր հանդեպ ցուցաբերած ձեր բարձր վստահությունը։ Դե վեգալ խմենք, ցավը տանեմ, վեգալ սիրուն ջան։ Գիտեի, որ դու կգաս։ Ներս համեցի։ Նախ բացատրի, թե ինչի համար ես ամեն ինչ անում։ Այ ներս կխոսենք։ Արա գասա, ինչ ասում ես, ես շտապում եմ։ Ես էլ եմ շտապում, դրա համար ավելի լավ կլինի, որ դու նստես ու նայես այս լուսանկարները, ու հուսամ, որ դրանից հետո քեզ ամեն ինչ հասկանալի արդեն կլինի։ Ես տենց էլ գիտեմ, որ դու ինձ հետևում ես։ Չէ, միայն այս վերջեր ես, երբ իմացա, որ դու Արտակը գաղտնի հանդիպում եք։ Մեր մեջ ոչինչ չկա, մենք ընդհանեն ընկերներ ենք։ Իսկապես։ Իսկապես։ Անկեղծ քեզ ասեմ, հիմա ինձ չի հետաքրքրում, թե քո Արտակի միջև ինչ ա եղել։ Ամենակարևորը լուսանկարներն են, ու երբ որ սրանք հայտնվեն կնյազի մոտ, ինձ թվում ա, որ շատ դժվար կլինի իրան ապացուցել, որ դուք ընդհանեն ընկերներ եք։ Ինչ ես ուզում, ուզում ես ինձ շանտաժանես, հա՞։ Դու կնյազին սիրում ես ու որոշել ես մեզ իրարից բաժանես։ Չէ, ես կնյազին չեմ սիրում։ Հա, ճիշտ է, կան որոշակի զգացմունքներ, բայց դա սար չի։ Ու ընդհանրապես, ինձ քո ամուսինը պետք չի։ Եթե պետք չի, դեպքում որն է պատճառը։ Ասեմ ինչն է պատճառը։ Վրեժը, Կարինե ջան, վրեժը։ Դու ինձ ստորացրել ես քո արարքներով։ Դու այնպես ես արել, որ մարդիկ մտածում են, որ ես հոգեկան հիվանդ եմ։ Ինչի՞ դա այդպես չի։ Չէ, որովհետև իսկական հոգեկան հիվանդը դու ես, որ իմ ու կնյազի անմեղ հանդիպումներից միշտ վատ անում էր։ Դու ես այդ ամեն ինչը սկսել։ Ես սկսել էի, դու էլ չշարունակեիր։ Լավ, ինչ եղել, եղել ա։ Հիմա ուզածդ ո՞րն է։ Ինչ ես ուզում։ Ես չեմ հասկանում։ Ուզում ես, որ ես ներողություն խնդրեմ։ Օքեյ, խնդիր չկա, ես դա կանեմ։ Ես քեզ հանց ներողություն կխնդրեմ, որ քո վիրավորված ինքնասիրությունը սփոփվի։ Չէ, ես ուզում եմ, որ դու քո կամքով բաժանվես կնյազից։ Ինչ, ինչ որ լսեցիր, ու լավ կլինի, որ դա բավականին արագ տեմպերով անես,
Որովհետև հակառակ դեպքում այս լուսանկարները սկզբից գայտնվեն Facebook-ում, հետո էլ կնյազի մոտ։ Հասանք, շեր ջան։ Ջան դամը հասանք։ Ջան, հավատա ես այսօրը քեզ չեմ ներելու։ Երեխեքիս արևարը նակազատ եմ անելու։ Արա դու ինձ լրիվ բարոյապես մինչև վերջ ոչնչացրել ես, հասկանում ես, դու այ կնամոլ։ Ինչ անեմ, շեր ջան, որ մեղքերս քավեմ։ Ինչ քավես արա, էլ ինչ քավելու տեղ ա մնացել։ Արա դու հասկանում ես արա, որ նանարը հանկարծ հղիանա, ինչ ենք անելու, ո՞նց ենք անելու, արա։ Եսիմ։ Ո՞ս եսիմ։ Դու ո՞ս եսիմ, այ դանդալոշ։ Եսիմը պատասխանա դղամարդորը։ Ասիր, ես ու պրծան, ես ասիմ ես զլիմ, հետո։ Բա ինչ ասեմ, շեր ջան։ Արա գոնե ասա, շեր ջան, եթե հանկարծ հղիացավ, ես հայրությունից չեմ հրաժարվի, այդքան բան, այդ դի ասես, արա ասա։ Հարշկա, շեր ջան, ո՞ս կասես։ Վերջացա վարա, ես քո ջանին էլ մեռնեմ։ Ես գիտեմ հիմա դու ինչ ես մտածում։ Դու մտածում ես, որ երբ որ ես լուսանկարները կհայտնվեն համացանցում, փորձես բացատրել, համոզել կնյազին, որ արտակը քո սիրեկանը չի, որ դուք ընդամենը ընկերներ եք, բայց քեզ թվում ենք կհավատա, հա՞։ Չի հավատա։ Ու այդ խայտառակությունից հետո ինքը հաստատ քեզանից կբաժանվի։ Դրա համար ավելի լավ կլինի, որ դու ինքդ ինչ-որ պատճառ գտնես ու բաժանվես նրանից։ Մարգո, բայց ես սիրում եմ կնյազին, ինքն էլ ինձ։ Մեր բաժանումից քեզ ինչ օգուտ։ Իմ միակ օգուտը կանում է նրանում, որ ես վերջապես քեզ պարտված կտեսնեմ։ Հրդան իմաստը, բայց չի մեզ բաժանել իրարից։ Դու ինքդ ես քո պայլաձևով բաժանել քեզ կնյազից, որովհետև մի կին, որը գնում է օտար տղամարդու ուսին լացա լինում, բողոքում է իր ամուսնոց, ինքը վաղուց արդեն ամեն ինչ իր համար որոշել է։ Դա կապ չունի, ես ընդհանրապես ես ոչինչ չեմ ուզում էլ լսեմ։ Քեզ ընդհանրապես մի օր ժամանակ, որ դու հայտնես քո որոշման մասին կնյազին, հակառակ դեպքում դու գիտես ինչ կլինի։ Լուսի, այ այլանդակ, այդ խուժանական անեկդոտները որտեղից ես սովորում, որ պատմում ես ամենդատ։ Այդ անեկդոտները մեզ քուչեն ամատագրարում, մերնեմ ջանից։ Այ, Ռոզ, ծավդ տանեմ, ես քանի տարվա մեջ հազիվ միադարի թայղել, որ իրար հետ մենակ ենք մնացել։ Ասում եմ, լավ կլնի այդ առիթը ճիշտ օգտագործեն, էլի։ Այ, հասկանաս ջան, գիտես ես բոլորովին ոչ մի բանի հավես չունեմ, այդ Զիտայու Լիպոյի պատմությունը իմ ներվերը լրիվ քայքայել։ Դու մի մտածի, ցավը տանեմ, մենք կվերականգնենք այդ, հեսա միադնեն ցավեսով տաջիկական մասաժ կանենք, որ սաղ կանցնի։ Տաջիկական մասաժ։ Լսի, թայլանդական լսել էի, ճապոնական լսել էի, նույնիսկ չինական էի լսել, բայց տաջիկական մասաժ չէի լսել։ Հեսա ոչ միայն կլսես, այ կտեսնես ու կզգաս ցավը տանեմ, ու բացի դրանից քեզ մի հատ ընդիր սյուրպրիզ ա սպասում։ Սյուրպրիզ։ Դե գիտես, ես սյուրպրիզներ սիրում եմ, տեսնենք, տեսնենք։ Որ ուզում ես այդ սյուրպրիզը տենաս, պետք ես խմոր եղեններ ու դես ցավը տանեմ։ Ես բոլորը։ Հա, բոլորը տենց ա պետք։ Չէ, չի հասկանաս, այդ բացառվում է, այդ ժամին ես գիտես ոչինչ չեմ ուտում, մանավանդ խմոր եղեն։ Դե ուրեմն իրար հետ կուտենք, որ այդ սուրպրիզին հասնենք ցավը տանեմ, դավայ, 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 դե լավ, դե մեգալ է։ Երանք հետո։ Կնիկ ջան, որ այդ խմորեղենները կերար, ադամի տակ կոշտ բան չնգավ,
նորմալ ես։ Այ խելա պակաս։ Ատամիստակ ինչ կոշտ բան դինքներ։ Մեջը խմորեղենի մեջ մադնիկ էի դրել, որ ուտեիր, հետո հաներիր դնեիր մադդ։ Մադանիկ։ Հա։ Անդիր թանգանոց մադանի էր, բրնանդի քարով։ 500 մանեթ փող էի տվել։ Բա ո՞ն է Ահմեդ մատանին։ Ես էլ այդ եմ ասում, էլի այդ ցավը տանեմ։ Չկա, կամ էլ կուլ ես տվել, չես ջոգել։ Բսի դու աննորմալ ես։ Էդ ինչ է, մատանին նրան հատիկ է, ինչ էլ որ ուտեի չզգայի։ Աղբեր ջան, ես այդ մատնիկը իմ ձեռով դրել էի ես խմորեղենի մեջ, գյաջրն եմ թե խաբում եմ։ Լսի, կարող է ուրիշ խմորեղենի մեջ ես դրել։ Դո չէ, հենց ես խմորեղենի մեջ էի դրել։ Բա ինչ եղավ, կարող է ինչ որ մեկը եկե կերել է մատանին էլ տանել է։ Բայց ով այդ ցավը տանեմ, բացի մեզանից ես տանել ուրիշ մարդ չկա։ Դրանում համոզված ես։ Սպասիլը, կարող են պարազից Սերոժի ինձ չի լսել եկելա տուն արա, դրանից հեռու չի, գիտես։ Սպասի գալ եմ։ Սպասի, տեսել եմ քանիս քեզ հետ։ Հեսա, ինձ չի լսել եկելա տուն, Նագլին։ Լսի, կարող է այդ խմորեղենը չի կերը ինքը։ Հեսա, նայ, խմորեղենի հետ կերը բերնին։ Ու հիմա դու տես ես սրան ինչ եմ անելու, աղբեր ջան։ Լսի, հասկանաս, այս գիշերվա կեսին աղմուկ բարձրացնել պետք չէ, համբերենք մինչև լուսանա։ Չէ, ես չեմ պատրաստվում մինչև առավոտ համբերեմ, ես այդ մարդնիկը Սերոժից հիմա պիտի ստանամ։ Արա, հել այ ախմախ, քո հետ եմ, հել, հել, Սերոժ։ Վայ, քերի, քերակին, ես ի՞նչ եղի, չեք հավաքվել։ Ուր ամ մատնիկ, արա։ Ինչ մատն, մատանիկ։ Էլ մի քեզ անհասկացողի տեղ դիր, արա, ասում եմ ուր ամ մատնիկ, այն լոխում։ Ես ի՞նչ ասում եմ, ի՞նչ մատանիկ, ես մատանիկ, ի՞նչ չախոսում։ Արա, ես ասենց որ միած սիլել եմ կմտնես պատի մեջ այ չախոբիլի։ Համբեր էլի այ մարդ, սպասիլը, չես տեսնում քնից նոր է արթնացել, ոչ մի բան չի հասկանում։ Սերոժ, դու այսօր տանը այստեղ խմորեղեն կերել ես։ Խմորեղեն։ Հա, խմորեղեն։ Հա, չէ, չէ, հա, չէ, հա։ Հիմա հա թե չէ, արա։ Հա, ճիշտ ասած, հա, կերել եմ, բայց մի կտոր մենակ, ախր քերակի ջան, այդ սիրտս ուզեց։ Լսի Սերոժ, խմորեղեն ուտելու համար քեզ ոչ մեկը ոչ մի բան չի ասում, ուղղակի հասկանաս ինձ մատանի էր արել, ոսկի մատանի նվեր, ու այդ դրել էր խմորեղենի մեջ, հասկանում ես, ուզում եք իմանալ ուր է այդ մատանին։ Ուր է մատնիկս այդ կիշկադրում։ Քերու ջան, ես մատանի չեմ տեսել, քո արևի մարև։ Ռոզ ջան, միած սենյակից էլ ես սրան պիտի պիսկեմ։ Սպասիլ էլ այ մարդ, վայ։ Լսի Սերոժ, այդ մատանին իսկապես եղել է, ու դա քննարկման ենթակա չի։ Հիմի ուզում ենք իմանալ, այդ մատանին ինչ եղել, կարող է ուտելուց կուլ ես տվել։ Արա, գուլ ես տվել էդ գյոզալական մատանին։ Քերի, ճիշտ ասաս, ոնց որ գիտես, սենց մի բան կանգնես բգիս, մի կեպ զորով կուլ տվի, ես էլ ասի, պոպոկ մոպոկ ա երևի։ Վայ աննորմալ, պատկերացնում ես, այդ տղա մատանին կուլ ես տվի, չես զգացել։ Չէ քերակին, չեմ զգացել, իսկ քերակին ջան, գուլ եմ մատանի չեմ։ Հասկանաս, ի՞նչ ես անում դա, այդ տղա ի՞նչ ես անում, ասի։
ինչ աննորմալ ցեղ է, ինչ աննորմալ ցեղ է։ Այդ ասպասեք հլը։ Չէ, քերի։ Որ փորս բացես կմեռը մախմախ պիցա։ Ջանդամը թե չես մեռնար ազադո մադնիկս կհանեմ։ Դու չէ։ Դուվան։ Ինչ չէ։ Սպանես յա։ Հիմար պիցա։ Արա ինչ անեն գալա զզվծուրի կերալ մեզ արդեն ախիար։ Բապամ էդ կասավատը չի ուզում սենյակից դուրս գա, ուրի ժամանակ մինչև կնել է թումա լողանալու, ես ոնց համոր ես անգան դուրս չի գալի։ Ես պարավին տենում ես լավ էլ իրան նայում ակլուբնիկով, բանով։ Սպասի ելագոր, աչկիս ես ելակը ու քնած պարավ ու պատահական չեն իրար կողք հայտնվել, ստեղ մի բան է ինչի։ Չլինի էլի պարավ ու մի բան ամոգնել, հա։ Հա էլի, քնած չի, ենա պոպիրան թրթրումա։ Վայ, ես ինչ կավարնի կնիկ դուրս եկավ սա, տեսնես հիմա ինչ ա մտածել։ Լավ, տիկին Մաթիլդա, հիմա տես ինչ եմ ես անելու։ Այ, ես ինչ համով ելակա, կյանքում սենց համով ելակ չեմ կերել, գնամ լողանամ գամ մի հատ էլ կուտեմ։ Գոս հետո մերտ էլ ուտես, հա։ Մինչև հասնես բաղոնիկ, կսարտ կեսով էլ խուրում սախ։ Վերցնեմ, պեջեմ, եշի գլուխ նորվես էլ կուտի։ Ռոզա, ես առածիդ համար պատասխան ես տանում, Սերոժին է բեր տուր ուր ես պահել, մեկա չի մարսելու մատնիքս։ Ռոզա, Ռոզա, դե դու դեկ պախտը գնախ չի։ Ես ձեր պարազիտերն եմ անի ձեր։ Լավ բա ուր են արսրանք, որ դեմ բախկվել, հա։ Կարող է գնացել եմ պատվալ, չնայած դժվար Ռոզը կրիսներիս նագնի վախմա, ամենաճիշտը կնի միած զանգեմ։ Ռոզա, որդ ես, աղջի, այդ Սերոժին էլ, ուրդե որ պահել ես բեր հանձնին։ Ոչ մի տեղ էլ չեմ պահել, ես հիմա Սերոժի հետ հիվանդանոցում եմ, ասկանաս, իրան վատ էր զգում բերեցի։ Որ հիվանդանոցում է, որ պարգած էր։ Հա։ Լրվեքը տեսա գալեմ եմ։ Գոհար, լավ է, կարսմիր, որ մեծ մամի հահից կգաս, կասավատ, թե հիմա բաղանիքում մինչև առավոտ ուշատապած, որ մնաս, առավոտն էլ, որ ներ կնաս, ես նոր քո հետ կխոսեմ, ուրում սախ։ Ես ինչ ես տեկ անելակ էլի։ Հաչ, մամի ջան, ասամ,
Ուզում էի լողանայեմ, բայց տեսամ բաղանիքում մարդ կա։ Հիմա կարող ես մտնել։ Ես ինչ ես սենց ուշադիր վրասնան։ Գոհան ջան, հալըտ խարաբ չի։ Չէ, խարաբ չի, ես կան լավ երբեք չեմ էլ։ Կեպտ լավ է։ Լավ է, լավ է, հա։ Ոման կես լավ ես զգում, հա։ Ասի լավ այլի, վե։ Հաց, հաց, ճանատվել, հա։ Հա, փորձեմ։ Հա, էլի։ Հաց, հաց, ճանատվել, դա յուսը։ Հանին մարդիկը դրա ստամոքսից։ Չէ, դեռ չեն հանել, հոգնային անում։ Կլիզ մեն չի օգնի, այդ ցավը տանեմ, ես հազար ասել եմ, դրա ստամոքսի մեջ այնքան կիսլադա կա, որ կմարսի կետա, կհալի այդ մարդիկը։ Ուր այդ բժիշկը, տեղը ասա մի հատ, եթամ հետը խոսամ, թող աբերացիան են, կդրեն փորը հանեն։ Հա, ոնց որ դու էիր ուզում, չէ՞ ճղեր ու հանեիր մատանին, աննորմալի մեկը։ Ու եթե չխանգարեիր, նախ դանող էի։ Տաջիկստան, Տաջիկստան, մի անգամ էլ եմ տենց բանալել է, էշի փորից կոշիկը հանեցի։ Կերել էր նագլինարը։ Զզված էր հակո Տաջիկստանով։ Վայ, սպասի տեսնենք ինչ է լինելու վերջը, խեշտղան իրան շատ վատ էր զգում։ Մենք էլ մեզ լավ չենք զգում, Ռոզա, մանավանդ քո այն ուդարից հետո են, որ փեդով կպցրիր լավ։ Բայց ոնց տենում եմ, դու Սերոժի մասին ավելի շատ ես անհանգստանում, քան իմ։ Լսի, ես մի բան եմ մտածում ու չեմ կարողանում հասկանալ, թե դու ոնց էիր ուզում այդ մարդու փորը ճղեր, որ այդ քնձռոտ մատանին հանեիր։ Այդ մարդնիկը քնձռոտ չէր, 500 մանեթ փող եմ տվել, այդ մեկ, երկրորդն էլ, մեկ այս այդ մարդնիկը պտի ստանամ։ Հա, ինչ եղավ բժիշկ ջան, ոնց է վիճակը, նորմալ է ամեն ինչ։ Կարծես դեպի լավն է գնում տիկին, ու գնայց հետո այլևս ցավեր չունի։ Իսկ մատնիկը, մատնիկը հանել եք դրա փորի մեջից բժիշկ ջան։ Դեռ ոչ։ Բա ու մեկ սպասում, այդ ձեր ցավը տանեմ, բացեք այդ նագլի փորը, հանեք այդ ստամոքսի մեջից մատնիկը։ Այսինքն ոնց թե բացեք։ Նկատի ունեք հիվանդի որովայնը։ Հա, այդ նկատի ունեք, ոնց են բացում, բացեք փորը, մեջից հանեք մատնիկը, մենք ժամանակ չունենք։ Այ վերջացրու, հա, բժիշկ ջան, դու սրա խոսքերին ուշադրություն մի դարձրու, ուղղակի չի հասկանում ինչ ասում։ Մենք լավին հասկանում ենք ինչ ենք ասում, կնի դու ալիքները մի խառնի, եղավ։ Բժիշկ, մի հատ հարց տամ էլի քեզ զախպերական, կարող է այդ մատնիկը հանգարցման ասերոժի փորի մեջ։ Ոչ, իհարկե, ինքները դուրս կգա։ Դու մեզ սրոգ ասա, ինչքան ժամանակից, օր, ժամ։ Դե, կոնկրետ ժամկետ չեմ կարող ասել ձեզ։ Սպասի նրա։ Կարող է դուք այդ մատնիկը արդեն հանել ձեզանով եք գրել այն նագլիներ։ Լսեք, ընկեր ջան, դուք արդեն ուրիշ բաներ եք խոսում, այդ մատնին մեզ պետք չի, այնպես որ հանգստացի կսպասեք։ Եսա ես քեզ կհանգստացնեմ, արա Արիստելը։ Սպասի, զզված իր արդեն, քեզ չես կարող կարգին պահել։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, աղջի։ Էդ դու ինձ լսի, արա։ Լսի թե ինչ եմ ասում, եթե քեզ մյուս անգամ նման ձևով պահես, այն մեր բոլոր պայմանավորվածությունը հոդս կցնդի, հասկացար։ Լավ, թող քո ասածով լինի, Ռոզա, բայց մեկ այ ես չեմ թողելու, որ Սերոժը այդ մարդիկը մարսի։ Նորմալ մարդիկ քնած են, ինչ խառնել իրը։ Կարող է ինչ որ բան արվել, որ ես չգիտեմ, հա։ Վայ, հավանակ։ Դրանով ինձ մի հատ անջարեց գաղափար տվի։ Հաստատ Facebook-յան է նկարների երկրորդ սերիանը, չէ՞։ Օֆիսում Արմագեդոնը կատարում։ Ավելի շուտ Արմագեդոն։ Կիարամա Մարացի ընկերությունը, հաշվի առնելով բազմաթիվ հաճախորդների ցանկությունը, առաջարկում է ֆինանսական աշխարհի ապառիկ պայմանների լավագույն տարբերակները 0%, այո, տարեկան 0% տոկոսադրույքով։